Օգոստոսի 19-21 թվականի Բարձրագույն դատական խորհուրդը քննության է առնում Երևան քաղաքի առաջի հատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արման Հովանեսյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու արդարադատության նախարարի պաշտոնակատարին միջնորդությունը։ Նախորդ նիստին գործի քննությունը հետաձգելու միջնորդություն էր ներկայացրել դատավորը Արման Հովանեսյանը, խնդրելով օգոստոսի 12-ին նշանակված նիստը հետաձգել և նշանակել այլ հերթի։ Նիստերի քարտուղարին խնդրում եմ զեկուցել կողմերի ներկայության և նրանց հյազողությունները պատշաճ հաստատված համարելու վերաբերյալ տեղեկություններ։ Արամ Գրիգորյան, կարող ենք իմանալ ինչու նախարարը չի ներկայացել։ Արգելի խորհրդատական օրենսգրքով սահմանված համապատասխան հարցակարգով ես նախարարից հանձնարարություն ստացել եմ ես մասնակցելու, ճիշտ ասած դեռացի չեմ ճշտել իրանից զբաղվածության պատճառները, որ հայտնի։ Լավ, մենք կգերադասենք հյուսիսին, որ գա, անպայման ճշտած լինեք։ Պետք է հայտարարեմ նաև դատական խորհրդի կազմում տեղի ունեցել փոփոխություններ։ Այս կազմում ավելացել է պարոն Մելիքջանյանը և պարոն Քոչարյանը։ Հիմա հրապարակում եմ խորհրդի կազմը։ Նախագահության Ջանգիրյանի, անդամակցության Խաչատուրյանի, Մելիքջանյանի, Մակյանի, Քոչարյանի, Բեկմեզյանի, Չիչոյանի և Ստեփան Միքայելյանի։ Կա որևէ առաջարկություն խորհրդի կազմի հետ, չգիտեմ, բացառիկ, ինքնաբացառիկ միջնորդություն և այլը, չկա։ Մենք չունենք, ճանաչում եք։ Ոչ, չունենք։ Չունեք։ Շատ լավ, տանում եք։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրիչ սահմանադրական օրենքի 151-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն, այն դեպքում, երբ կարգապահական վարույթ հարուցած մարմնին հայտնի են դառնում հանգամանքներ, որոնք բարելավում են դատավորի վիճակը կամ բացառում նրա կարգապահական պատասխանատվության ենթարկելը վարույթ հարուցելուց հետո, այս ընթացքում այդ մասին վարույթ հարուցող մարմինը պետք է բարձրաձայնի։ Պարոն Գրիգորյան, պարոն Գասպարյան, այդպիսի չկա հավելում։ Չկա այդպիսի հավելում։ Շատ լավ, ուստի խոսքը տրվում է արդարադատության նախարարությանը ներկայացնելու միջնորդությունը։ Արգելի խորհուրդ, ստերության միջնորդության տեքստը գտնվում է խորհրդի տրամադրության տակ, հնարավորինս ակյուրջ ներկայացնեմ փաստերը և հիմքերը։ Վրաստանի Հանրապետության Թբիլիսի քաղաքի քաղաքային դատարանի 2008 թվականի սեպտեմբերի 23-ի դատավճռով Արտեմ Կազարյանը ին աբսենցիա կարգով մեղավոր է ճանաչվել անձնագործության կատարման մեջ։ Նշված առարկա համապատասխանում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34-4-րդ հոդվածների 2-րդ մասի և 10-րդ կետին։ Արտեմ Կազարյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության մաշկոցի բաժնի աշխատակիցների կողմից 21 թվականի մարտի 29-ին Կազարյանը հայտնաբերվել և ձերբակալվել է։ Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարի կողմից 21 թվականի մարտի 29-ին միջնորդությունը ներկայացվել Երևան քաղաքի առաջնացյան ընդհանրության դատարան Կազանին Վրաստանի Հանրապետության իրավասում արմիններին հանձնելու վերաբերյալ։ Երևան քաղաքի առաջնացյան ընդհանրության դատարանը նախագահության պարոն Արման Հովանեսյանի 21 թվականի ապրիլի 7-ին ներկայացված միջնորդությունը մերժել է։ Արտեմ Սամվելի Կազանին քրեական պատասխանության ենթարկելու վաղեմության ժամկետը անցած լինելու պատճառաբանությամբ։ Առաջնացյանի դատարանի որոշման դեմ 21 թվականի ապրիլի 16-ին ներկայացվել է վերակնիչ բողոք, 2021 թվականի մայիսի 7-ի որոշմամբ ներկայացված բողոքը բավարարվել է, հանձնան միջնորդությունը ևս բավարարվել։ Վերակնիչ դատարանի որոշման դեմ Վճռաբեկ բողոքը ներկայացվել Կազարյանի պաշտպանների կողմից, որը վարույթ չի ընդունվել։
Միջնորդության մեջ տեքստում ներկայացված հիմնավորումների լույսի ներքո վկայակոչվել են 1978 թվականի մարտի 17-ին անձման մասին Եվրոպական կոնվենցիայի երկրորդ լրացուցիչ արձանագրության երրորդ հոդվածը, Հայաստանի Հանրության քրեական օրենսգրքի 85 հոդվածի երկրորդ մասը և Հայաստանի Հանրության քրեական դատավարության օրենսգրքի 479 հոդվածի 6-րդ մասը։ Միջնորդության մեջ ներկայացված հիմնավորումների ներքո ապնդում կրոննշված բրույթների խախման մասին, որոնք տեղին ունեցել դիտավորության։ Էությունը հետևյալն է, դատարանը դիտարկել է, որ ինաբսենցիա կարգով կայացված դատավճիռը Հայաստանի Հանրապետության իրավական համակարգում չի կարող համարվել օրինական ուժի մեջ մտած դատավճիռ, այդ հիմքով համարել է, որ լաղումության ժամկետները անցել են և անձման միջնորդությունը պետք է մերժվի։ Հարցեր առաջանալու դեպքում բովանդակային կպատասխանեմ, միջնորդության մեջ բավականին մանրամասն ներկայացված է։ Զուգահեռ դատավորի կողմից նշված դատավարական խախման իրականացումը առաջ է բերել օրենքի 70 հոդվածի 2-րդ մասի 3-րդ նախագծով սահմանված դատավորի վարկագծի կանոնի խախտում ևս։ Հաշվի առնելով միջնորդության մեջ ներկայացած հիմնավորումները և իմ հակիրճ ներկայացած հիմնավորումները, որոշում է կայացվել Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արման Հովանեսյանի կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը լուծելու համար միջնորդություն ներկայացնել բարձրագույն դատական խորհրդի։ Այսքան արդյունք։ Պարոն Հովանեսյան, հարցեր ունեք, պարոն Գազանյան։ Հարգելի խորհուրդ, ձեր դժվարությամբ հնարության դեպքում տեղիցս շարունակեմ հարցերին պատասխանել։ Ընդհանրապես, ուղղակի բարձր և հնչեղ ձայնով որ լսեք։ Հարգելի խորհուրդ, այո, միջնորդության հետ կապված ունեմ մի շարք հարցեր, սակայն նկատի ունենալով, որ եթե ես սկսեմ հարցեր տալ և ստանալ այդ հարցերի պատասխանը, ըստ էության կենթադրի միջնորդության ըստ էության քննարկում։ Հետևաբար նախքան միջնորդության ըստ էության քննարկումը, եթե իհարկե կանցնենք այդ քննարկմանը, ես ունեմ միջնորդություն։ Իմ միջնորդությունը կապված է կարգապահական վարույթի հարուցման օրինականության հետ, այսինքն հիմքի հետ։ Եվ ինչի եմ գտնում, թեև ես գտնում եմ, որ ներկայացված կարգապահական միջնորդությունը պատասխանության ենթարկելու, որևէ ձևի համաձայն չեմ այդ միջնորդության հիմքերի հիմնավորների հետ, քանի որ գտնում եմ, որ իրավական բարդ խնդիր ունեցող հարցի շուրջ իմ կողմից ներկայացված պատճառաբանությունները, ներպետական միջազգային ուղեգրական վերլուծությունների արդյունքում կայացած որոշումը չի կարող որևէ կերպ հանդիսանալ կարգապահական պատասխանության հիմք։ Սակայն, նկատի ունենալով բարձրագույն դատական խորհրդի, ինչպես նաև կողմերի, գալիչում ներկա գտնվող անձն ժամանակ արտանալու նկատառումով ելնելով, ցանկանում եմ միջնորդել, որպեսզի բարձրագույն դատական խորհուրդը քննարկի նախ և առաջ հարուցման օրինականությունը։ Ինչի համար, որովհետև ցանկանում փուլային լուծում տալ այս հարցին ես, միջնորդել, որպեսզի փուլային լուծում լինի։ Եթե բարձրագույն դատական խորհուրդը գտնի, որ հարուցման որոշումը օրինական է, ուրեմն հետևաբար կանցնենք ըստ էության քննարկմանը։ Եթե գտնվի, որ հարուցման որոշումը օրինական չէ, ապա այս դեպքում կարծում եմ, որ առանձնահատուկ է դառնում միջնորդությունը ըստ էության քննարկել։ Թեև ես որևէ ձևով կաշկանդված չեմ, որ ինքս էլ ցանկանամ ըստ էության քննարկում տեղ ունենա, եւ շատ հետաքրքիր կլինի բարձրագույն դատական խորհրդի որոշումը կապված այս իրավական իմ համար բարդ խնդրի հետ, սակայն զուտ այն պատճառաբանությամբ, որ միևնույնն է իմ կարծիքով, եթե բարձրագույն դատական խորհուրդը գտավ, որ օրինակ հարուցման որոշումը անօրինական է, ապա եթե նույնիսկ ըստ էության քննարկում իրականացվի և արդյունքում գտնվի, որ ըստ էության քննարկման արդյունքում էլ չկար կարգապահական պատասխանության ենթարկելու հարց, կամ կար, ապա միևնույնն է իմ կարծիքով պետք է միջնորդությունը մերժվի առաջին հիմքով, այսինքն հարուցման որոշման անօրինական լինելու մասով։ Հետևաբար գտնում եմ ես ներկայացնեմ իմ միջնորդությունը հարուցման հետ կապված, որից հետո արդեն բարձրագույն դատական խորհրդը թող իր որոշումը կայացնի։ Նոր հետո եթե գտնվի, որ որոշումը մերժվելու է կամ հետաձգվելու է կամ ինչ գիտեմ եւ այլն, ապա ըստ էության կանցնենք միջնորդությունը։ Շատ լավ, հիմա դուք ունեք գրավոր այդ միջնորդությունը։ Այո։
ըստ էության դու բանավոր ներկայացրեցի գրավոր միջնորդության տեքստը։ Չէ, չէ, ես ներկայացրեցի նախաբանավոր տեքստը, շատ հաճիշտ կներկայացնեմ տեքստը, կանցնեմ բոլորին։ Կարծում եմ մենք այդ առաջը։ Հա, խնդրեմ։ Բանավոր անձն բարձրագույն դատական խորհրդում գործի քննության կառուցակարգերն այնպիսին են, որ ձեր կողմից բարձրացված հարցի վերաբերյալ առանձին որոշում բարձրագույն դատական խորհուրդը չի կարող ասելու կայացնել։ Ձեր այդ դիպորոշումը կարող է ներառվել հետագայում ըստ էության կայացող որոշման մեջ, եթե բարձրագույն դատական խորհուրդը դիտի, որ հարուցման հիմքերը անօրինական են։ Հիմա ստեղ մի քիչ տարբեր է ընթացակարգել, ես հասկանում եմ, դուք քրեական դատավարության պետությունից գնացիք, ըստ էության բացարձակ հայտնելու լիազոր իրավունք էլ չկա կողմին հարուցած, այդպիսի ինստիտուտ չկա։ Հիմա խնդրում եմ հստակեցնեք, դուք դա ուզում եք, որպեսզի բարձրագույն դատական խորհրդի վերջնական ակտով անդրադառնա, թե առանձին որպես ուշ։ Շնորհակալություն, հարգելի խորհուրդ, ես այս միջոցառումը ներկայացնելիս ելնում եմ նաև բարձրագույն դատական խորհրդի կողմից 2020 թվականի հունիսի 13-ին կայացված որոշումից։ 2020 թվականի հունիսի 13-ին բարձրագույն դատական խորհուրդը քննարկել է մի հարց, որտեղ դիպորոշումների ժամանակ նշել է, որ բարձրագույն դատական խորհուրդը, ինչպես անձամբ իր նախաձեռնությամբ, այնպես է կողմի միջնորդությամբ կարող է անդրադառնալ հարուցման օրինականությանը։ Եվ այդ որոշման քննարկելով հարուցման օրինականությունը գտել է, որ կա արդարադատականության իրավունքի խախտման խնդիր, ըստ էության քննարկում չի իրականացվի, ամեն դեպս ըստ որոշումի ըստ էության գնահատական չի տրվել, անմիջապես գործի վարդը կարճվել։ Բայց վերջնական որոշմամբ ենք անդրադարձել, ոչ միջանկյալ դատական։ Հա, բայց ըստ էության էլ հանգամանքներին չի գնահատվել, միանգամից որպես հարուցման անվանականիները կարճվել է, ընդ որում այս որոշման մեջ բարձրագույն դատական խորհուրդը նշել է, որ թեև օրենսդրական դատական օրենսգրի ուղի դիքա բացակ ներկայացնելու հնարավորություն չի տալիս, բայց օրենսդրական համընդհանուր նորմերի տրամաբանությունից ելնելով, այո, եթե հարուցման հետ կապված խնդիր կա, ուրեմն կողմը, այսինքն ես, կարող եմ մյուս կողմի ինքնաբացակ ներկայացնել։ Հիմա ես ինչի՞, որ հարց տվեցիք ինքնաբացակի միջոցառում ունեք, թե ոչ, չասեցի այո, որովհետև ես ինքնաբացակն էլ իթիվս այլ հանգամանքների ներառելով ներկայացնել եմ հարուցման որոշման օրինականության հետ կապված գործի վարդը կարգելու միջնորդություն։ Հետո որպեսզի ավելի լավ ճանաբերնեմ, որ մի հատ այս փուլում ներկայացնեմ, հետո նաև կարծած դրանք իրականացնեմ։ Պարզ է, ուղղակի ես տեղեկացնեմ թե կողմերին, թե դահլիճում ներկայացնողներին, ինչպես ես ասան, որ մենք այն պարագաներում, երբ դատական օրենսգիրքը ինչ որ խնդիրներ մեր վարույթի կարգավորած չի, մենք կարող ենք անդրադարձ կատարել վարչական դատավարության նորմերի վրա և դուք ներկայացրեք ձեր միջնորդությունը, խնդրեմ։ Լավ, շնորհակալություն։ Հետո մենք կորոշենք։ Խորհրդի հարգելի անդամներ, թեև այդ միջնորդության մեջ մի շարք օրենսդրական վերլուծություններ եմ արել, սակայն նկատի ունենալով, որ օրինակները տրամադրվելու են և կողմի, և բարձրագույն դատական խորհրդի, ուստի առանցքային մասեր կներկայացնեմ, որպեսզի ժամանակը ավելի խնայեմ։ Գտնում եմ, որ ինձ կարգապահական պատասխանության ենթարկելու վերաբերյալ վարույթի հարուցման հարուցումն ապօրինի է, եւ տեղի ունեցել օրինականության դատական գործունեությանը չմիջամտելու, դատանի անկախությունը խախտելու և կամայականության արգելքի սկզբունքների խախտումը հետևյալ պատճառաբանությամբ։ Մի շարք նորմեր եմ վերլուծել, մեջբերել, ինչպես նաև Եվրոպական կոնվենցիայի և այլն, վերջումից հարկինի մի քանի բան կներկայացնեմ։ Սույն դեպքում կարգապահական վարույթի հարուցման հիմքի հանդիսացել, վարույթ հարուցելու իրավունք ունեցող մարմնի արտադրության նախարարի կողմից ներկայացված միջնորդությունը մերժելու մասին որոշման կայացումը, իսկ նման իրադրությունում իրավացող մարմինը ուղղակի շարժվի կողմ է եղել քննվող միջնորդության։ Այդ խոսքով, իմ կողմից կայացած որոշումը չի համապատասխանել նախարարի իրավական սպասումներին, որպեսզի պայմաններում նրա կողմից կարգապահական վարույթի հարուցումը անաչառ դիտորդի տեսանկյունից կարող է համարվել կողմնակալ, իսկ ամենակարևորը դատանի գործունեությանը միջամտելու առնչությամբ ողջամիտ կասկածներ հարուցել։ Բանն այն է, որ արտադրության նախարարի ներկայացած միջոցառության ներժման պատճառով վերջին կողմից վարույթի նախաձեռնումը չի համապատասխանում իրավական տրամաբանությանը, իսկ նման միտումը հնարավոր է հանգեցնել այնպիսի արտադրող պրակտիկայի, երբ դատավորները կարող են կաշկանդված լինել արտադրության նախարարի կողմից ներկայացված միջոցառությունը մերժելու հարցում։ Այլ կերպ ասած, եթե
Արտադրության նախարարը միջնորդությունը ներկայացնում ապատարանող բանակարևորն է համոզված է դրա հիմքերի հիմնարարների օբյեկտիվության ու պատճառաբանության մեջ։ Այսինքն, եթե նախարարը միջնորդում է անձին կալանավորել անձնելու նպատակով, ուրեմն ինքը վստահ է, որ այդ կալանը հիմնավոր է, այլապես նման միջնորդությունը կարծում եմ չեն բերի դատարան։ Իսկ նման միջնորդություն քննող դատարանի կողմից արտադրության նախարարի իրավական դիրքորոշումներին, պատկերացումներին ու մոտեցումներին կամ ներքին համոզմունքին հակառակ որոշման կայացումը կարող է հղի լինել տարբերական վարույթի հարուստման վտանգը։ Այսինքն, եթե նախարարը վստահ է, որ այս միջնորդությունը հիմնավոր է, ուրեմն դատարանը եթե կայացնի հակառակ որոշում, ուրեմն անպայմանորեն պետք է հետևի տարբերական վարույթի հարուստման։ Ասվածին հավասարազորային իրավիճակը եւ դատախազությանը տրվի արդարացման դատավճիր կայացած դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու հանձնական հնարավորություն։ Իմ կարծիքով նույնն է։ Իսկ այն դատախազը մեղադրանքը պաշտպանի, դու արդարացնես կարգապահական վարույթ հարուցելու իրավիճակը։ Վերևլալի աշխարհում, որոնց դեպի դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցման իրավիճակը կոչվել է նաեւ այլ մարմիններ, մասնավորապես Էթիկայի եւ Կարգապահական հարցի հանձնաժողովի ու Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի։ Ընդ որում, հիշալ երկու մարմինները կոլեգիալ են, որոշումները կայացնում են քննարկումների ու քննարկության արդյունքում։ Իսկ արտադրության նախարարը որոշումը կայացնում միանձին։ Սակայն անգամ հանձնաժողովի կողմից վարույթի հարուցումը անաչափ դիտորդի մոտ հանձնաժողովի անդամներից որևէ մեկի կողմնակալության, առողջության, կասկածների արտադրության պայմաններում չի կարող օրինական համարվել հանձնաժողովի անդամներից մեկի, քանի որ հանձնաժողովի անդամներից որևէ մեկի կողմնակալությունը ողջամտորեն կարող է հանգեցնել ամբողջ հանձնաժողովը կողմնակալ բնութագրվելու իրական ռիսկի։ Իսկ նման պայմաններում դատավորի իր արարքի համար արդար եւ անաչար մարմնի կողմից անկողմնակալ գնահատականի արժանանալու իրավունքը ողջամտորեն կարող է չհամարվել երաշխավորված։ Հիշալ պնդմանը համանման դիրքորոշում հայտնել է բարձրագույն դատական խորհուրդը 2020 թվականի հուլիսի 13-ի որոշմամբ։ Մասնավորապես մեջբերում կատարելու մարդու իրավունքների եվրոպական դատարանների վճիռներից ԲՏԽ-ն գտել է, որ կարգապահական հարցերի հանձնաժողովի անդամներից մեկի նախագահի անաչառությունը դրվում է հիմնավոր կասկածի տակ, եւ այն փաստը, որ կարգապահական հարցերի հանձնաժողովի կազմում կան նաեւ անաչառ անդամներ, չունի նշանակություն։ Այսինքն այդ դեպքում բարձրագույն դատական խորհրդի իր այդ որոշմամբ արդար դատականության խախտման վտանգ է տեսել նույնիսկ այն ժամանակ, երբ կարգապահական վարույթը հարուցվել է հանաշխարհի անդամներից մեկի անաչառության հարցը կասկածի տակ լինելու պայմաններում, այն դեպքում, երբ հանաշխարհի անդամը, այդ թվում հենց հանաշխարհի նախագահը, կոլեգիալ մարմնի կողմից քննարկության արդյունքում կարգապահական վարույթի հարուցման արդյունքում ունի ամենը մեկ ձայնի իրավունք։ Տվյալ դեպքում խոսքը գնում ոչ թե կոլեգիալը միայնա որոշում կայացնելու իրավունքից մարմնի գործողությունների մասին, որովհետև պայմաններում է ավելի է կարևոր ու դատավորի նկատմամբ իրականացվող վարույթում հարուստման բունում վերջին իրավունքի պաշտպանողն ու երաշխավորն։ Այլ կերպ այս դեպքի տարբերություն վարձական դատական խորհրդի հիշալ որոշման քննարկման առարկա դարձած իրավիճակի հետ անհամեմատելի է, կապված որոշում կայացնելու առումով վճռորոշ նշանակություն ունենալու անաչառության և շահերի բախման տեսանկյունից։ Թեև օրենսդրոյն են արտադրության նախարարի կողմից կարգապահական վարույթի հարուստման ուղղակի արգելք կհամարված չէ, սակայն խնդրին պետք է մոտենալ համակողմանի գնահատմամբ։ Կարծում եմ, որ առավել ընդունելի կլիներ արտադրության նախարարի կողմից հաղորդման ներկայացումը Էթիկայի կարգապահական հարցերի հիմնարկում, որպեսզի բացառվեին նախարարի կողմնակալության վերաբերյալ բոլոր հնարավոր ենթադրությունները։ Իսկ այն, որ հանդիսանում եմ Էթիկայի կարգապահական հարցերի հանձնաժողովի անդամ, ապա այդ հանգամանքը որևէ կերպ չի կարող խոչընդոտ փոխինդոտել հանձնաժողովի աշխատանքներին, քանի որ նա բոլոր անդամները բազմամյա փորձառության պրոֆեսիոնալներ են, եւ երկրորդ, ես ինքս իքտա բացակայտ հայտնել հանձնաժողովի անաչառությունը որևէ կասկածտակ չդնելու նկատառումներ։ Հաշվի առնելով հիշյալ մեկնաբանությունները, պնդում եմ, որ իմ նկատմամբ կարգապահական վարույթի հարուցումը տեղի ունեցել շագրգի մարմնի կողմից, որպեսզի հանգամանքն առնվազն անօրինական դարձուն դրա հարուցումը։ Ուստի միջտորդում եմ կարճել 2021 թվականի մայիսինի արտադրության նախարարի պաշտոնակատարի կողմից հարուցված կարգապահական պատասխանության ենթարկելու վերաբերյալ վարույթ։ Հարգելի խորհրդի անդամներ, միայն այստեղ ցանկանում եմ մեջբերել եվրոպական դատարանի որոշումներից մեկը, հղումը տրվել է, որը նշվել է, որ պետության կոմիտեի 6-րդ հոդվածի առաջին կետով սահմանված անկախ և անաչառ տրիբունալի կողմից քննությունն ապահովելու պարտականության շրջանակը չի սահմանափակվում դատական համակարգում։ Դրանով նաև պարտականություններ են դրվում գործադիր իշխանության, օրենքի իշխանության, պետական իշխանության այլ մարմինների վրա,
անկախ դրանց աշճանից հարգելու դատաների վճիռներն ու որոշումները դրանցով առաջացնելու նույնիսկ եթե նրանք համաձայն չեն այդ վճիռների ու որոշումների հետ։ Նաև ցանկանալ մեջ բերել եվրոպական դատավորների խորհրդի հատվական խորհրդի 2002 թվականի քաղաքի 3 եզակայության մեջ նշված միտքը մասնավորապես երբ նշվում որ դատավորների դեմ անհատական բողոքներ թույլ տալ չի նշանակում, որ կան անհատապես կարգապահական բարույթ հարուցելու կամ սկսելու իրավունք։ Փոխարենը ֆիլտրման վերոշալ մեխանիզմը պետք է գնահատի գործի հանգամանքները, հուսափելու համար այն իրավիճակներից, երբ դատավորները քաշքշուկների մեջ են ներքաշվում, դատավարության միասթափված մասնակիցների կողմից և կարճի ակնհայտ անհիմն անդուրջ կամ անհետև բողոքների հիման վրա բարույթի հարուցումը հնարավորինս վաղ թույլ։ Այսքանը, եթե հարցեր կան միջնորդության հետ կապված, շնորհակալություն։ Ես մեկ օրինակը ներկայացնում եմ բարձրագույն դատական խորհրդի միջոցությունը, մեկ օրինակը։ Պարոն Նովանյան, նախ ես տեսնում եմ, որ այդ միջնորդությունը վաղորդ պատրաստված է, չէ՞, և դու մեր և ձեր ժամանակը խնայելու առումով կարծում եմ պետք է տայի քարտուղարությանը, որպեսզի մենք թե հարուցով մարմին ուղարկեինք, թե խորհրդի անդամներին։ Ես մեկ, ուղղակի ժամանակի խնայողության առումով։ Երկրորդ հարցը, չեմ ուզում բուն խնդրին միանձնյա պատասխանել, բայց ուզում եմ մի բան արձանագրենք, որ նախարարի կարգապահական բարույթ հարուցելու լիազորությունը սահմանադրական նորմ է, չէ՞, և ավելին դատական օրենսգիրքն էլ որևէ մի էթիկայի կամ կարգապահական հանձնաժողովի կամ ուսումնական հանձնաժողովի կամ էլ կամ մեկ այլ հանձնաժողովի անդամի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու այդպիսի բացառություն չի նախատեսել, չի էլ կարող նախատեսել։ Ուզում եմ ասեմ, այդ ձեր դիտարկումները շատ կարևոր են, գուցե ապագա սահմանադրական փոփոխությունների տեքստում քննարկելու համար։ Հիմա, քանի որ բազմաեջանոց միջնորդություն եք մեզ տրամադրել, և սա նաև պահանջում է, որպեսզի մենք ըստ էության ծանոթանանք խնդրին, և մենք էլ երևի թե այստեղ խորհրդակցենք, որոշենք, չէ՞, կողմինը լսենք, մենք կարծում ենք, պարոն Գրիգորյան, այսպիսի պարագայում երևի թե ճիշտ կլինի մենք լիստը հետաձգենք, որպեսզի թե դուք, թե խորհրդի անդամները ծանոթանան այս միջնորդությանը, և մենք ժամանակ ունենանք նաև արձանագրելու, թե միջնորդության հետ կապված ինչպիսի որոշում է ընդունում խորհուրդը, հետո շարունակենք քննարկում։ Ինչ կարծիք ունեք։ Խորհրդի հարցության դիտումը չորս քննքային դուք պարոն Նովակ, ես որևէ առողջություն չունեմ, ընդհանրապես շատ լավ է, ուղղակի մի բան ասեմ, հարգելի խորհուրդ, միջնորդությունը ամենայն անկեղությամբ այսօր է պատրաստ եղել, քանի որ ես մտածում էի նախորդին միջնորդության հիման վրա նիստը կտեղափոխվի արձակուրդիցս հետ գալուց հետո, բայց որ նշանակվեց ամսի 19-ին, այսօր է միջնորդությունը պատրաստ եղել, համար չեմ ատրել։ Ինգոր առաջ ծանոթացել եք, չէ՞։ Ծանոթացումը ստացել եմ, բայց Ինգոր առաջ, այստեղ ճիշտ լինենք, որտեղ ես նիստի մասին, դուք Ինգոր առաջ ծանոթացել եք։ Սեպտեմբերին վերադառնա։ Դուք հետաձգ եք, չէ՞։ Արձակուրդի մեջ։ Դե խորհուրդը արձակուրդը չէ սեպտեմբերին։ Մինչև քանիսն եք արձակուրդ։ Ես ամսի 23-ից մինչև սեպտեմբերի 13 արձակուրդի մեջ եմ, բայց ամսի սեպտեմբերի 1-ից Հայաստանից գտնվելու դարձավ։ Որտեղ արձակուրդի մեջ գտնվելը ճիշտ ասած չի խոչընդոտում կարգապահական վարույթի քննարկման այդ պարագայում երկուսին։ Այդ պարագայում մենք տեղում խորհրդակցեցինք և խորհուրդը որոշում է նիստը հետաձգել մինչև սեպտեմբերի 2-ը ժամը 15:00-ին, ստեսություն, նիստը հայտարարում եմ։